تازان هي سر باق کنه ایدن هنر آبم گه هک. اومید. وقتی یه راستی هنر آبم بايو سارا چی نور نیز. Առաջին օրն էր եւ ժողովրդից շատ գոհ եմ, շատ շնորհակալություն բոլորին, բայց ոստիկանները այլանդակ վարք են դրսևորել, մանավանդ մի քանի դրվագով 30 հոգով մարդ են ծծել, տղային ազդանշան տալու համար գլուխը ջարդել են, սա է այսօրվա իրականությունը։ 2021 թվականին նույնպես Նիկոլ Փաշինյանը եռաբլուր էր ուզում մտնել, ծովաշների ծնողները ցույց էին տալիս եւ այլ այդպես դեսու ջարդով մտավ, ավելին քրեական գործ հարուցեց եւ ոստիկաններից որևէ մեկը պատասխանատվություն չտվեց։ Այո, պարզ է արդեն։ Ես գիտեմ նաեւ, որ լսել եմ նաեւ, որ հատուկ ջոկատայիններ են, զորքեր են, նրանց սպուրական ոստիկանական համազգեստ են ակցնում, միևնույն ժամանակ էլ շապատը 40,000 դրամ վճարում են, պարգև, իմացել եմ դրա մասին։